Բաժանորդագրվելով Շանտ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է անհետ կորած զինծառայողների ծնողներին։ Նրանք այսօր հավաքվել էին կառավարության շենքի մոտ։ Հանդիպումը այս պահին ընթանում է, ծնողները լրագրողներին ասել են, որ վարչապետը մարամասներ է հայտնելու Մոսկվայում տեղի ունեցած երկկողմ հանդիպման մասին։ Քննարկվելու են անհետ կորած եւ գերեվարված զինծառայողների հարցերը։ Ադրբեջանական կողմը հայկական կողմին է փոխանցել երկու զինծառայողի աճյուն։ Այս մասին հայտնել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետը։ Ըստ Հունան Թադևոսյանի, աճյունները ադրբեջանցիները հայտնաբերել են Թալիշ մատաղի սուղությամբ։ Մարմինների ինքնությունը պարզելու համար նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Հունվարի 16-ին Հադրութի, Ֆիզուլու, Ջաբրայելի և Շուշիի ուղություններով վերսկսվել են զոհվածների աճյունների որոնումները։ Ինչ իրավիճակ է տիրում Արցախում, մասնավորապես ռուս խաղապահների վերահսկողության տակ գտնվող տարածքներում։ Հերթական ճեպազրույցով է հանդես եկել ռուս խաղապահ զորամիավորման պաշտոնական ներկայացուցիչը։ Լեռնային Ղարաբաղում շարունակվում է Ռուսաստանի խաղաղապահ ուժերի կոնտինգենտի կողմից խնդիրների կատարումը։ Հրադադարի ռեժիմի պահպանման խախտումներ չեն եղել։ Ռուս խաղաղապահներն ապահովում են փախստականների անվտանգ վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Այսօրվա դրությամբ արդեն վերադարձել է 49461 մարդ։ Ռուս ինժեներական խմբերը մաքրում են տարածքը չպայթած ականներից։ Մինչ օրս ստուգվել է 751 շենք, այդ թվում 25 սոցիալական նշանակության օբյեկտ։ Մաքրվել է ավելի քան 200 կիլոմետր ճանապարհ, 529 հեկտար տարածք, հայտնաբերվել է ոչնչացվել 23406 պայթունավտանգ առարկա։ Համագործակցելով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հետ եւ ադրբեջանական եւ հայկական կողմերի ներկայացուցիչների ներգրավմամբ մարդասիրական արձագանքման կենտրոնի խմբերը իրականացնում են որոնողական եւ զոհված զինծառայողների մարմինների փոխանակման աշխատանքներ։ Կազմակերպել է լրացուցիչ խմբի աշխատանքը Քելբաջարի շրջանում մահացածների մարմինների որոնման աշխատանքների համար։ Տեղի բնակիչների բողոքների եւ անհայտ կորած զինծառայողների քաղաքական անձանց վերաբերյալ տվյալներ հավաքագրելու համար մինչ օրս թեժգից է ստացվել 575 հեռախոսազանգ։ Խաղապահ գործողության գոտում շարունակվում է ավտոշարասյուններ ուղեկցելու խնդրի կատարումը։ Անցած օրվա ընթացքում Ռուսաստանի ռազմական ոստիկանությունը ապահովել է Ադրբեջանի զինված ուժերի 7 ավտոշարասյունների անվտանգ անցումը, այդ թվում 3 շարասյուն շինանյութերով Լաչինի միջանցքով եւ Կարմիր Շուկա Շուշի ճանապարհի հատվածով։ Հրադադարի ռեժիմի եւ ռազմական գործողությունների վերահսկման առաջադրանքների կատարմանը զուգընթաց ռուս խաղապահ ուժերի կոնտինգենտը իրականացնում է դիտակետերի ինժեներական սարքավորումներ եւ տեղակայման վայրերի բարելավում։ Մենք այժմ գտնվում ենք Ստեփանակերտի տարածքում գտնվող թիվ 1 ռուսական ռազմական հիվանդանոցում։ Այստեղ երկրորդ օրն է իրականացվում է ռուս խաղապահ ուժերի կոնտինգենտի զինծառայողների պատվաստումները COVID-19-ի դեմ ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութով։ Այսօր պատվաստվել է 127 զինծառայող։ Ռուս խաղապահ կոնտինգենտի բոլոր զինծառայողների ամբողջական պատվաստումները երկու բաղադրիչով կավարտվեն 2021 թվականի փետրվարի 28-ին։ Արցախ վերադառնալու եւ Արցախում վերաբնակեցման խնդիրը լուծելու համար անհրաժեշտ է անվտանգության երաշխիք եւ աշխատանք։ Հետեւաբար, ի թիվս սոցիալական մի շարք ծրագրերի, ինչ քայլեր է ձեռնարկում Արցախի կառավարությունը դրանք ապահովելու համար։ Հեռանկարում այս եւ այլ հարցերի է անդրադարձել Արցախի հանրապետության աշխատանքի, սոցիալական եւ միգրացիայի հարցերի նախարար Մանե Թանդիլյանը։ Դիտենք մի հատված զրույցից, իսկ ամբողջությամբ այն հասանելի է shantnews.am կայքում։ Այս պահին մենք կարողանում ենք նույնականացնել մեր այդ քաղաքացիների մի ծրագրի շրջանակներում, որը հայտնի է 300,000 դրամի ծրագիր, եւ այս ձեվաչափով մենք բոլոր այն մեր քաղաքացիներին, ովքեր հանդիսանում են Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքների բնակիչներ, աջակցություն ենք տրամադրում 300,000-ական դրամի չափով։ Այդ քաղաքացիների թիվը հասնում է մոտ 34,000-ի, եւ պետք է ասել, որ այս պահին մոտավորապես դեռ շարունակվում է գործընթացը, դժվար է տարանջատել հենց ովքեր են ստացողներից այստեղից ապրում հենց Արցախում, բայց Արցախում այս պահին արդեն 7-8000 նման քաղաքացի կարող ենք արձանագրել, որ արկա է, եւ ես կարծում եմ, որ հաշվի առնելով այն ծրագրերը, որոնք իրականացնում ենք բնակավայրի հետ կապված բնակության խնդիրները լուծելու, նրանց թիվը պետք է շատանա մոտ ապագայում։ Այսինքն, եթե մարդը ստանում է 3
100 հազար դրամ, դա մեխանիկորեն նշանակում է, որ նա տուն չունի, թե դա իրար հետ կապ չունեցող բաներ են։ Այդ քաղաքացիները տեղահանված մեր բնակավայրերի քաղաքացիներ են եւ հետեւաբար այո, դա նշանակում է, որ նրանք զրկվել են իրենց բնակելու վայրից, որովհետեւ ունեն այդ տարածքի գրանցում եւ փաստացի 3 ամսվա բնակության հաստատում։ Այդ բնակության հաստատումը փաստացի 3 ամսվա մեզ տրամադրում է տարածքային կառավարման նախարարությունը եւ մենք կարողանում ենք համոզվացնել, որ մարդիկ այդտեղ նաեւ բնակվում են ունենալով գրանցում։ Հետեւաբար իրատեսորեն կարող ենք ասել, որ դա հիմնական խումբ մարդիկ, ովքեր զրկվել են բնակարաններից։ Ահա, դուք օգտագործում եք ձեր խոսքում հումանիտար ճգնաժամ բառը, չեք օգտագործում, այսպես ասած, ավելի տրայբալիստական հումանիտար աղետ բառը։ Ինչ է նշանակում հումանիտար ճգնաժամ։ Այս պարագայում դրանք այն խնդիրներն են, որոնք անմիջապես ծառացան մեր առջև պատերազմի եւ ընթացքում եւ ավարտից հետո, որոնք մենք փորձեցինք լուծում տալ եւ պետք է ասեմ, որ այս պահին շատ թե քիչ զգալի մասը լուծում է ստացել։ Եվ այս առումով սկսած պարենային հարցերից, վերջացած եւ հակոստի տարբեր կենցաղային պարագաների հարցերով զբաղվել է նախարարությունը, ինչպես նաեւ այլ գերատեսչությունների հետ համագործակցելով մեր թե բարերարների, թե կառավարության Հայաստանի միջոցներով, եւ կարողացել ենք մենք այդ բազմաթիվ աջակցությունների ծրագրերի միջոցով, որոնք ուհատկապես Հայաստանի կառավարության հետ համատեղ են իրականացրել, այդ ճգնաժամին լուծում է տրված։ Այսինքն այս պահին Արցախում ապրող քաղաքացիները նախ վստահ են, որ եթե ինչ-որ չափ որոշակի պատճառներով որոշ ուշացումներ կան հատկացումներում, դրանք անպայման տեղ կհասնեն, բացի այդ մեծ մասը 90%-ից ավելին արդեն իսկ սպասարկվել է, եւ հետեւաբար այդ հրատապ վարվող հարցերը շատ թե քիչ լուծում ունեն, զուգահեռաբար իրականացրել ենք թե պարենային աջակցության, թե հակոստի եւ թե ինչպես ասացի կենցաղային պարագաների աջակցության ծրագրեր եւ բնականաբար կացարանի։ Հետեւաբար այս փուլում կարող ենք արձանագրել, որ մեծ մասը իմ այդ հայտարարած հումանիտար ճգնաժամի ունի լուծում։ Սյունիքի անվտանգությունը աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում այս բովանդակությամբ քննարկում է ընթանում այսօր Երևանում։ Քննարկման սկզբում բանախոսները ներկայացրել են առկա մարտահրավերներ ռազմական ու տնտեսական տեսանկյուններից։ Ռազմական վերլուծաբան Հայկ Խաչիկյանը նշել է, որ Ադրբեջանի մոտ խաղաղության պատրաստվելու նախադրյալներ չի տեսնում։ Առաջնագիծ են ուրեմն ունենում 360 կիլոմետր երկարությամբ, որի մեծ մասը ուղղվում է Սյունիքի հատվածում, բայց դեռ նաև պետք է հասկանալ, որ սա ոչ թե սահման է լինելու, օրինակ ինչպես մենք ունենք Վրաստանի հետ, այլ ըստ էության առաջնագիծ այն ինչ որ մենք հին պատկերում, այսինքն նույն ոչ խաղաղություն, ոչ պատերազմ իրավիճակը։ Բունտը դասավորման առումով ինչպես է մեր դիտքերը դասավորվել, բավական վտանգավոր է, ու այսպես ասած ոչ անկալի հատվածներ ներառել են Ադրբեջանի վերաբերյալ տակ, մասնավորապես ջերմուկից հյուսիս ընկած լճերի հատվածը, որը բավական վառ ու վտանգավոր պլանս դառնում է մեզ համար, ինչպես նաև արդեն հա Սյունիքի հատվածը, որտեղ օրինակ հրետանային կրակի հեռավորության տակ են հայտնվել Սիսիանը, Սիսիանի հետի կապան գնացող ճանապարհը, որը ոչ միայն հրետանային կրակի հեռավորության հատվածում է հայտնվել, այլև դիտարկման ավելի այսպես ձևակերպեմ, ադրբեջանցիների համար այդ հա ռազմավարական հատվածը դիտարկելու համար հետախուզությունը շատ ավելի երանելստելու։ Հայաստանում 3-վա ընթացքում կատարվել է 1638 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 263 նոր դեպք։ Սա կազմում է թեստավորվածների թվի շուրջ 16%-ը։ Մինչ օրս հաստատված դեպքերի թիվը հասել է 164235-ի։ 3 մահացել է 13 հիվանդ, նրանցից 2-ը ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Մահացածների ընդհանուր թիվը այս պահին 3715 է, որից 728-ը
այլ պատճառներով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 7905 պացիենտ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն տեղեկություն է հրապարակել, որով պաշտպանում է ենթադրությունները այն մասին, որ կորոնավիրուսի համավարակը առաջացել է Չինաստանի լաբորատորիաներում։ Պետքարտուղարը իր հայտարարությունը ուղղել է ԱՀԿ-ի տեսուչներին, որոնք այս շաբաթ մեկնել են Չինաստան։ Կորոնավիրուսի առաջացման պատճառները հետաքննելու համար։ Միացյալ Նահանգների իշխանությունները այսօր նոր տեղեկություններ են տրամադրում 2019 թվականին Չինաստանի կառավարության լաբորատորիաներում իրականացված գործունեության մասին, ասվում է Պոմպեոյի գրավոր հայտարարության մեջ։ Ըստ Պոմպեոյի, Միացյալ Նահանգները հիմքեր ունի կարծելու, որ Ուհանի վիրուսաբանության ինստիտուտի մի քանի հետազոտողներ հիվանդացել են դեռ 2019-ի ամռանը, նախքան COVID-19-ի առաջին դեպքը։ Նշվում է նաև, որ 2016-ից ի վեր ինստիտուտը ուսումնասիրել է չղջիկների մոտ տարածված մի կորոնավիրուս, որը գրեթե 100%-ով նույնական է COVID-19-ի հետ։ Պոմպեոյի պնդմամբ վիրուսաբանության ինստիտուտը կապված է ռազմական հետազոտությունների հետ։ Facebook-ը եւ Instagram-ը վերաակտիվացրել են Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի օգտահաշիվը։ Սոցիալական ցանցերի ղեկավարությունից այս թեմայի վերաբերյալ պաշտոնական մեկնաբանություններ չկան։ Ներկայումս Թրամփի էջերը հասանելի են դիտելու համար, բայց արդյոք նրան հնարավորություն տրվել է հրապարակումներ անելու, դեռ հայտնի չէ։ Հունվարի սկզբին Facebook ընկերության ղեկավար Մարկ Ցուկերբերգը հայտարարել էր, որ Թրամփի օգտահաշիվները փակ կմնան մինչև նրա պաշտոնից հեռանալը։ Դոնալդ Թրամփի Twitter-ի միկրոբլոգը մնում է արգելափակված։ Այս ժամին այսքանը, կհանդիպենք ժամը 18-ին։Բաժանորդագրվելով Շանտ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։